Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացրած միջոցառումների հիման վրա Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով փաստական տվյալներ են ստացվել Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի պատգամավորի թեկնածուի կողմից Ազգային ժողովի ընտրություններին հիշյալ դաշինքի օգտին քվեարկելու պայմանով Լոռու մարզի մի շարք բնակիչների ընտրակաշառք տալու դեպքերի մասին։ Էս շաբաթվա մեջ էլ Արմանի հետ եմ հանդիպելու։ Թեկնածուի։ Դե այսօր ինքը գրել էր, որ այս շաբաթվա մեջ ուզում եմ հանդիպեմ, քննարկենք։ Ես ասեցի, ասեց փորձ ունեք, ասի հա, փորձ ունեմ։ Համ վստահված անձ եմ եղել, համ հանձնաժողովի անդամ եմ եղել, տարբեր բանի ազգային ժողով բանի ողջույն պատգամավորության թեկնածուների։ Ասի կհա ավելի լավ, ուրեմն կհանդիպենք։ Լսի, ինչ պիտի ասեի քեզ։ Արմանի ընտրություններին, որ Արմանին ընտրենք, այդ 100,000-ը մեզ հասնի, է, ինձ ու քեզ։ Մի հատ բան անենք, մի հատ խորոված առնենք, բանով։ Նստենք մարդավարի խորոված ուտենք։ Ես լրիվ ուրիշ բան եմ մտածում։ Քո համար մի բան վերցնեմ։ Ծնունդիս օրը բան կանենք, 30-ամյակից մի հատ լավ կնշենք ես ու դու իրար։ Բա արա, նշելով, ա, մենակ։ Մի հատ ոսկի ծեփ եմ ուզում առնել։ Էդ էլ կանենք, բայց քո ծնունդից ավել եմ ես մտածում։ Թող ընտրություններն լինի։ 62-ամյակդ էլ ա քո։ Մա, մեկ այսա որ բան արեցինք, թեկնածություն դրեց, մենք մեր ձենը տվեցինք Արմանին, մա, մարդը 100-100 հասնելու է, էլի։ Յուշ, բանը, Սամվել Կարապետյանին ա հարում։ Իսկ մեր ամբողջ գյուղին Սամվել Կարապետյանը գյուղ ա նվիրել։ Ում ես ընտրելու։ Հասկացա՞ր, որ ինքը գյուղի ժողովրդին հավաքագրի այդ ուղղությամբ։ Եղավ, ցավը տանեմ, ամեն դեպքում դու Արմանի հետ պայմանավորվի, տեսնենք հələ երբ ա ինքը գալի, մա, նախօրոք իմանանք էլի մեր անելիքը ինչ ենք անում, ոնց Բա ոնց։ Եթե պիտի մենք ընտրության մասնակցենք, ինքը պիտի գրանցման հարց լուծի մեր համար։ Բյուրո ջան, ամեն ինչը իր նպատակն է միայն։ Այնպես չի, որ ես ուզում եմ մասնակցություն ունենամ ու սպիտ տեղը մի հատ 100,000-ի համար։ Պատկերացա, էսա, էս մեր բարեկամը որ կա, էս բանի, двоюродный հեռուստաղեն, այդ դեպուտատ ա ուզում ընտրվի, հուլիսին ընտրություններն ա, իրան ենք ընտրվելու, Ջուլ ջան։ Մարդը 100,000 փող ա հասնում, այդ քվեարկությունը որ դնում ես, այդ մարդը 100-100, ամեն ընտանիքներին 100-100 գումար ա հասնում։ Բա ասա, ես էլ ընտրեմ։ Հա, բանա, թեկնածությունը որ դնում ա, խոսքի օրինակ ընտրում ես, 100-100 փող ա հասնում, ցավը։ Բայց ում են փողը տալու, իմանամ, ես կընտրեմ։ Բանը, սենց ասեմ, անունը ինչ է, Արման Ավետիսյան, ցավը տանեմ, դե երևի ընտրությունների։ Բայց ո՞նց է փողը վերցնելու։ Ես այս երկու օրը պիտի հանդիպեն հետը, ցավը տանեմ։ Դու հանդիպի, ասա մի հոգի կա, կընտրի քեզի, բայց հաստատ է քամա տալ են փողը։ Հա, հա, ամեն ընտանիքին ով էլ որ ընտրում ա, 100-100 փող ա հասնում։ Ես մի հոգի, ասա մի հոգի ա, ինքը կընտրի։ Արմանի հետ խոսացել ես։ Հա, տեսնում եք շտաբը որտեղ ա, Ուժեղ Հայաստան։ Մի հատ մտնեմ իրանց շտաբը։ Մի հատ իմանանք ընտանիքներին բանին փող են տալի, 100,000 դրամ այդ Գործ ընտրության համար։ Էդի հետո, էդի իրանք են քեզ առաջարկելու։ Դե չի, էդի չի կարելի։ Ես արել եմ, գիտեմ էլի էդի ինչ ա, էդի եթե բացահայտվում, դատի գործ ա։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։